հաշուղ աշոտը։ Եվ ուսուցիչներին բաժանեց թերթիկներ իր կենսագրությամբ։ Վերջիններս ներկայացրին թերթիկների բովանդակությունը 5-9-րդ դասարանցիներին։ Մեր դպրոցի տաղանդավոր աշակերտները իրենց կատարումները նվիրեցին աշուղին։ Սերժիկ Բաղդասարյանը կատարեց Լուսնի շողով երգը։ Արմինե Հակոբյանը երգեց Սարի սիրունյար ստեղծագործությունը։ Եվ Նորե Շավարժյանը կատարեց Եկիզիս մի փախչիր երգը։ Աշուղ աշոտի կենսագրությունը, ծանոթացրին Քամանչա ազգային նվագարանին, հունկնդրեցին Մխիթար Քեցյանի նվագակցությամբ «Ով գիշեր, զով գիշեր» երգը և Լուսիկ Քոշյանի կատարմամբ «Սարի սիրունյար» երգը։ Ազինավոր 28 թվականին վերադարձել է Զանգեզուր և զբաղվել է գուսանությամբ։ Իր ղեկավարած անսամբլով համերգի է տվել Հայաստանում և նրա սահմաններից դուրս։ Հայտնի երգերից է «Լուսնի շողով», «Օջախում», «Սարերի եղնիկ»։ Դասամիջոցներին
ամբողջ դպրոցով ընդգծեցինք Աշուղ Աշոտի ստեղծագործությունները. Լուսիկ Քոշյանի ձայնով Սարի Սիրուն Յարի երգը, Արև Բաղդասարյանի կատարմամբ Աշուղեմ երգը, Պետրոս Պետրոսյանի ձայնով Անուշ Յար երգը, Ծնով Աշուղական ասամբլի կատարմամբ Լուսնի Շողով Սիմնյած Սարեր, Եկ Ինձնից Մի Փախչիր Ղարաբաղի Գարուն և Ով Սուրբ Մայրեր երգերը. Վերադառնալով սիրելի կրթօջախ, ընդրադարձանք Աշուղ Շերամի ստեղծագործություններին ու կընտրեցինք Օֆելիա Համբարձումյանի կատարմամբ Ալվան Վարդեր երգը, Ռուբեն Մաթևոսյանի կատարմամբ Պարտեզում Վարդեր Բացվել երգը, Սայատ Նովա Աշուղական ասամբլի կատարմամբ Ճանապարհս Ընկավ Թիֆլիս երգը. 5-րդ Բ դասարանում դիտեցինք երգ երգոց նախագիծը, նվիրված Աշուղ Շերամին։ Այսպես ասած բացահայտ էր Շերամին։ Եվ այսպես սկսում ենք։ Այսօր Թովմաս Պողոսյանի հետ բարի երեկո, պարոն Պողոսյան։ Այս երեկոն մետաքսի պես նուրբ է։ Ով կարող է ասել, ինչու ասեց մետաքսի պես նուրբ է, ինչ կապ ուներ մետաքսը, Սիրանուշ։ Ապրես նստիր։ Հյուրընկալվեցինք Օտայքի մարզի քաղաք Չարենցավանի թիվ 5 միջնակարգ դպրոց, որտեղ ներկայացրինք սեմինար պատմելով Գուսանների և Աշուղների մասին։ Ընդգծեցինք Աշուղ Շահենի «Հեյ Նազելի Աղջիկ» երգը, Կոմիտասի ձայնով Մոկաց Միրզա ստեղծագործությունը, Սայատ Նովա Աշուղական անսամբլի կատարմամբ Նազանի երգը և Գուսան Հայկազոնի կատարմամբ «Պիտի Գնանք» երգը։ Աշակերտները ոգևորված էին։ Մասին ծանոթացանք Աշուղներին և նրանց կատարած նվագարանների։ Սեմինարի ավարտին կատարեցինք Աշուղ Երամի «Ասա» և Գուսան Հայկազունի «Պիտի Գնանք» երգերը։ Բարևձեզ, մենք Չարենցավանի ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինի անվան 3-րդ հիմնական դպրոցի աշակերտներն ենք։ Մասնակցում ենք հայ երգերի։ Աշը, որը նշանակում է սիրահար, ժողովրդական պրոֆեսիոնալ երգիչ, երաժիշտ, բանաստեղծ, երգաստեղծ Հայաստանում, Միջին Ասիայում և մի շարք արևելյան երկրներում։ Աշուղի թեմատիկան բազմազան է։ Հայտնի հայ սիրելու աշուղներից է Սայատ Նովան, կոնկրետ նրա ստեղծագործություններից Դունան Ուրինիս կամ Նազանին, կատարում են Սայատ Նովա աշուղական անսամբլի աղջիկները։